Ընտրել եմ զինանոցը, քանի որ ինքս լինելով հոգեբան, ավարտել եմ Երևանի պետական համալսարանը շատ տարիներ առաջ, ընթացքում հետևում էի թե Մարիամ Մեհրաբյանի գործունեությանը եւ թե Ժեստ հոգեբանական կենտրոնի մյուս մասնագետների, եւ քանի որ ինքս ծանոթ էի հոգեբանությանը, նկատեցի, որ իրենք շատ լավ տիրապետում են թե գիտելիքին հոգեբանության եւ թե գործիքներին։ Դասընթացները անցան շատ հետաքրքիր, նախ ծանոթացա անձնակազմի հետ, որոնք շատ լավ մասնագետներ են, եւ մյուս մասնակիցները նույնպես շատ հետաքրքիր էին։ Ամենակարևոր ինձ համար այն էր, որ սովորում ես քեզնից ավելի երիտասարդ սերնդի մասնագետների հետ, որոնք անպայման տիրապետում են ավելի նոր հմտությունների, նոր գիտելիքների եւ հաճելի է իրենցից սովորել։ Յուրաքանչյուր մարդ կյանքի տարբեր փուլերում, տարբեր իրավիճակներում է լինում։ Ընտանիքը հիմքն է մարդու, ի սկզբանե, երբ ծնվել ես որևէ ընտանիքում եւ հետո հետագայում կազմում ես քո ընտանիքը։ Նախ եւ առաջ ինձ տվեց բավականին հետաքրքիր նոր գիտելիքներ, փոխեց ինձ մեջ բավականին բան, որ ես իմ ընտանիքում կարողանամ օգտագործել, եւ նաեւ ելնելով աշխատանքից ես շփում ունեմ երեխաների հետ եւ իրենց ծնողների ու ընտանիքների հետ, եւ շատ հաճախ կարիքը զգացվում է խորհրդակցելու, խորհուրդներ տալու եւ իհարկե ստանալու։ Շատ մեծ բան փոխեց այդ իմաստով։